Սելի այնակիցներ, սելի երևանցիներ, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի մեր բնակիչներ։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչ էր խոստանում։ Երջանկություն, բարեկեցություն, հաղթանակ եւ ամենակարևորը հպարտություն։ Նույնիսկ հպարտ քաղաքացու անձնագրեր էր տպել եւ փողոցում բաժանում էր։ Հպարտ քաղաքացու անձնագրի վրա Հայաստանի Հանրապետությունը չուներ այն կոնտուրը, որ այսօր ունի այն ուրվագիծը, որը ունի այն Հայաստանը, որը Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները կպցնում են իրենց դոշերին։ Հպարտ Հայաստանի անձնագրի վրա Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը միասնական էին։ Այսօր, երբ Նիկոլ Փաշինյանի ձեռամբ, Նիկոլ Փաշինյանի ձախող կամ գիտակցված քաղաքականության արդյունքում դա դեռ դատաքննությունը պիտի պարզի, երբ Արցախում բուն են դրել ադրբեջանցի ասկյարները, Նիկոլ Փաշինյանը ուզում է հպարտ քաղաքացու փոխարեն ունենալ վախեցած քաղաքացիների մի բազմություն։ Եվ Նիկոլ Փաշինյանը ձեզ վախեցնում է, որ եթե դուք ինձ չքվեարկեք, եթե իմ օգտին դուք չքվեարկեք, վաղը Ադրբեջանը Հայաստանի դեմ կռիվ պիտի սկսի։ Մեզ փորձում է վախացնի, չի կարող։ Եվ Ալիևը, որքան էլ որ դա զարմանալի է, իրան կրկնում է, նույն թեզն է կրկնում, ասում է, չէ, մենք Հայաստանի հետ խնդիր չունենք, այկան ընդդիմադիր ուժեր, դրանցից զգույշ մնացեք, բայց մնացածների հետ նորմալ է։ Այսինքն, Նիկոլ Փաշինյանը եւ իր եղբայր Իլհամ Ալիևը Հայաստանի վերաբերյալ նույն պատկերացումներ ունեն։ Հայաստան առանց Մասիս Սարի, Հայաստան հայ ժողովուրդ առանց պատմական հիշողության, առանց եկեղեցու եւ առանց իղձերի ու ցանկությունների։ Ինձ հետաքրքիր է, օրինակ դպրոցում վաղը, որ երեխեքը անցնեն Սասունցի Դավիթը, ո՞նց է բացատրելու, ով էր Սասունցի Դավիթը։ Այդ Սասունը որտեղ էր։ Մենք նման Հայաստան ենք ուզում։ Մենք մեզ պատկերացնում ենք առանց հիշողության, առանց իղձերի, առանց էության մի հատ բիոզանգված, որ Նիկոլ Փաշինյանն է ուզում ստեղծի։ Թե մեր երկրի, մեր հայրենիքի տեր հանդիսացող քաղաքացիների, ովքեր պատրաստ են Նիկոլ Փաշինյանի աղբերներից պաշտպանել մեր երկիրը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը մի հատ հասկանանք, ինչի է տենց գովում, ասում թե խաղաղություն է։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ ձախողել է։ Մի հատ կարդացեք իր նախընտրական խոստումները, որ ինքը 5 տարի առաջ էր տալիս։ Արցախի հարցի լուծում անջատում հանուն փրկության սկզբունքով, բարեկեցիկ երկիր, բարձր տեխնոլոգիաների վրա հիմնված տնտեսություն։ Այդ ամեն ինչը մենք չունենք, համար ինքը ձեզ խաբում է, ասում է, բայց փոխարենը խաղաղություն ունենք։ Եվ ստեղ իրան պետք է, որ Ալիևն էլ նույնը կրկնի, ասի հա դե խաղաղություն կա։ Որպեսզի Ալիևը պաշտպանի Նիկոլ Փաշինյանին, ինքը Փաշինյանից բազմաթիվ զիջումներ է կորզելու եւ կորզում է։ Մինչև ինչքան ենք մենք պատրաստում զիջել։ Կամ ինչ խաղաղության մասին է խոսքը, եթե թշնամին քո տարածքում բուն է դրել։ Եվ թշնամին լկտիաբար միջամտում է քո ներքին գործերին, ասում է չէ սահմանադրությունը սենց մի գրի, սահմանադրությունը սենց գրի։ Եվ թշնամին ասում է, եթե սահմանը նենց չգծես, պատերազմ կլինի։ Այդ Նիկոլ Փաշինյանն է խոստովանել։ Մարդը խոստովանել է, չէ, ասում է 2 տարի առաջ Գառնանը մենք կանգնած էինք պատերազմի առաջ։ Ադրբեջանն ասում էր սահմանը սենց կգծենք, եթե չհամաձայնվեք կլինի պատերազմ։
Բայց ինչ խաղաղության մասին ենք մենք խոսում։ Սիրելի հայրենակիցներ, արդյոք մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանի պատանդները լինենք, որտեղ Նիկոլ Փաշինյանն ասում է ես չլինեմ, կլինի կռիվ, լավ անիծված ենք մենք Նիկոլ Փաշինյանի դեմը։ Նիկոլ Փաշինյանն ինքն է խոստովանում, որ ինքն է պատերազմի առիթը, որ եթե իրան հանեն կլինի պատերազմ, սուտ է ասում, եթե երկիրը ներսից ուժեղ է, եթե հասարակությունը համերաշխ է, եթե չի ասում, չէ բանակը, ինչ բանակ, այ մարդ, սպասի, թրիփը կա, հերիքա, եթե ունենք մարտունակ բանակ, եթե ունենք ճկուն դիվանագիտություն, ինչպես պետք է Ադրբեջանը մեզ հաղթի։ Այդ երբ էր հաղթել Նիկոլի օրոթվից բացի, որ հիմա գաղթին։ Սիրելի հայրենակիցներ, պետք է բռունցքվել, պետք է ուժեղանալ, պետք է գնալ ընտրատեղամասել եւ մերժել Նիկոլ Փաշինյանին, ընտրելով Հայաստան դաշինքը։ Այլապես ինչպես Սամվելը լավագույնս ձևակերպեց, նախընտրական Եվրոպամետ Հայաստանից հետո մենք ունենանք հետընտրական թրքապաշտ կամ թրքաստրուկ Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը ձեզ ոչ միայն անով է վախացնում, որ ասում է, չէ, եթե հանկարծ ընտրեք ընդդիմությանը կլինի պատերազմ, ինքը նաև խաբում է, ասում է, ընտրությունների ելքը արդեն որոշված է, որովհետև ինքը գիտի, որ եթե ժողովուրդը չգնա ընտրությունների, եւ որտեւ եթե ասում է ելքը որոշված է, ինչի գնալ ընտրությունների, կհաղթի ինքը։ Ճիշտ այնպես ինչպես եղավ Երևանում։ Ցածր մասնակցության պայմաններում ժողովրդի ընդամենը 9% աջակցություն ունեցող ԿՊԱ-ական թեկնածուն դարձավ քաղաքապետ։ Եվ Երևանի խնդիրները ոչ թե լուծվեցին, այլ Երևանի խնդիրները բազմապատկվեցին։ Ով է տեսել մարդ օրական 2-3 ժամ կորցնի խցանումների մեջ։ Ով է տեսել մարդը չկարողանա դուրս գա փողոց, մաքուր օդ շնչի, որովհետև աղբը փոշին խեղդում են։ Եվ վերջը ով է տեսել մի մայրաքաղաք, որտեղ համալսարան բու չլինի։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, իր նախարարը, այսպիսի քաղաք են պատկերացնում, քաղաք, որտեղ չլինի համալսարան, որովհետև ինքը շատ լավ հասկանում է, որ եթե մարդ կրթված չի, ինքը երբեք իրավունքների համար չի պայքարի, լավը վատից չի տարբերի, լույսը խավարից չի գերադասի։ Այնպես որ, եթե մենք չենք ուզում խավարի մեջ թաղված հայրաքաղաք, եթե մենք չենք ուզում թերքի ոտքի տակ տառապող հայրենիք, եթե մենք ուզում ենք, որ մեր արցախցի հայրենակիցները վերադառնան իրենց տուն եւ իրենց իրավունքները տերը լինեն, եւս մեկ անգամ հունիսի 7-ին համար Հունիսի 7-ին միասին համար